Շիրին, շահ և բահր Ավալ ժամանակին Սև Սարը մե թագավոր բնակվում էր։ Ամեն գախ են սարը ավ ու ղուշ էթմեր։ Մեկ օր էլ են սարիցը ձեն էլավ։ Թագավոր, քու գլոխ պետքա շատ դարքեր գան։ Թագավորը ասեց, որ դարքի գա, եբ կկատարվի։ Են օրը կկատարվի, եբ մսե աթորը տակըտ, երկաթե ամանը առաջը տլի, ասաց ձենը։ Են դարքն, որ իմ գլոխ պետքա գա, մկա թող գա, քանի որ թևիս ղուվատ, աչքիս էլ լուս կա, ասաց թագավորը։ Են գախին թագավորին քամու նման մի բան վերցրեց տարավ։ Էլ չիմցավ թագավորը, թե դոր կեթա։ Օրերուց մեկը աչքը բացեց, տեսավ ինքն իրան մե օտար երկիր ընկածա, թագավորական գեստը իր վրեն ման կգա։ Իրան վրի գեստը խանեց, տարավ պախեց։ Թագավորը գնաց էս դեն, են դեն, ըսու ընու զարկվավ, սկսեց նոքարություն անել։ Մի լավ մարդի ըռաստ եկավ։ Են մարդի աչք շատ բռնեց այդ տղին։ Շատ սիրեց, իրան որ ցեղեն տղա չուներ, մի աղջիկ ուներ։ Բերեց իր աղջիկը տվեց էս տղին, արավ հոգական որդի։ Մենք դառնանք Սև Սարը։ Սև Սարի մարդիկը ժողնվան, խորխուրդ արին, որ իրանց թագավորը կորսվերա, չկա, պետքա գտնեն, յա իրանց ղուշը թալեն։ Թագավորին շատ մանեկան, չգտան։ Ղուշը թալեցին, թռավ, ման եկավ, եկավ իջավ թագավորի թախտի վրեն։ 3 հաղ ղուշը թալեցին, 3 գախին էլ գնաց թագավորի թախտի վրեն իջավ։ Ժողնվան թագավորի Վաքիլն ու Նազիրը, թագավորի լավ մարդիկը, իրանց մասլահա տարին։ Կլի, որ մեր թագավորը սաղա, գնացերա օտար երկիր, արեք 3 ճամփու մեջ թալենք մեր ղուշը, տենանք դոր որ էթա, մենք էլ խետնը էթանք։ Բերին ղուշը թալեցին, իրանք էլ ընկան էտևն ու գնացին։ Գնացին շատ քիչ, խասան դեն քաղաքը, որ իրանց թագավորը ընկած էր։ Թագավորն որ գացեր էր, 1 տարի թմեր էր, իրան կնիկն էլ ծանտրվոտ էր, ծնելու օրը մոտկցել էր։ Թագավորը, որ էտ օրը ղուշ թալածին, գացերա անոր արտին ջուր անելու։ Ղուշը էկեր, իջերա իրա անոր դռան վրեն։ Կնիկը խաց տարավ արդ թագավորի խամար։ Այ կնիկ, ինչ է լավ, ինչի ես քան անգամ բերեցիր խացը, ասաց թագավորը։ Այ մարդ, մեր դուր ու դուս ձիավորներ բռներ են, մեզնից թագավոր ուզում են։ Թագավորը խետ գախուն իմացավ, որ իրան մարդիկ եկեր են Սև Սարից իրան գտեր են։ Թագավորի ոտը գետնից կտրվավ ուրախութենից։ Ասավ իրա կնկանը, կնիկ, շուտ գնա տուն, մեր ձիան մսուրքին մի պուտուկ հորեր եմ, մկա արի չլի բերանը բանաս, ընու մեջ օծս ու ջանավար կա։ Կնիկը վազավ տունը, առավ, բերեց։ Թագավորը ուրախութենից խաց ուտել մորցել էր, տեղը տիլ էր, նստել ու տեղ չկար։ Կնիկը ասաց, այ մարդ, արի չոքերիս վրեն նստի։ Աման չեր տարեր, բահը դրեց մարդի արջին, զադը լցրեց մեջը, գտալը չկեր, թիքով կերավ։ Թագավորի միտքը եկավ են Սև Սարի խոսքը, ասաց, գոհանամ քեզնից, Աստված, կատարվավ հեսօր Սև Սարի բլբուլի են խոսքը, որ կասեր, երբ մսե աթորը տակըտ, երկաթե ամանը առեչը տա, ահա կնկանս չոքերի վրեն նստած, բահին մեջ էլ խաց կուտեմ։ Կնկանը ասաց, դու վեր կաց գնա։ Կնիկը գնաց, ինքը մտավ առուն, թամուզ լեղացավ, իրան թագավորական գեստը խանեց պուտուկից, խաքավ, թագը գլոխը դրեց, ճամփա ընկավ դպատուն։
Ղուշը պատի վրիցը թռավ, բանցրցավ երկինք, եկավ թխք թագավորը։ Թագավորի մարդիկ, որ ղշի խետ եկեր են, եկան թագավորը գտան, ընկան ընդու առաջ, ուրախ եկան իրա աների տունը։ Էդտեղ ուրախութ են արին, դե լուսը բացվեցավ։ Են մեկ էլ օր, որ ձիանքը քաշեցին, հեծծրին թագավորին։ Թագավորի կնիկը ծանտր ոտ էր, էդի թողեց։ Կնիկ, ասաց թագավորը, մացի էդտեղ, էս բասպանդը տալեմ եմ քեզի, մեջը ակունք կա։ Քեզնից մետղա է լավ, անունը կդնես Բարակ Շախ, որ ջոջցավ, էս բասպանդը կկապես թևը, կգա Սևսարը ընձի կգտնի։ Թե աղջիկ է լավ, էդ բասպանդը բավական է երկսիտել։ Ժամանակը թմմավ, կնիկը պարկավ, տղա մի բերեց, անունը դրին Բարակ Շախ։ Բարակ Շախ 6 տարեկան է լավ, մերը տվեց ուսումնարանը, իրա ուսումը լավ առավ։ Մեօր Բարակ Շախ գիրքը ղուճախին գալը մեր։ Տեսավ, ճժեր ճան են խաղում, շուր ու ղուր երավ, տղեն ճաները վերցրեց։ Մեկ քյաչալ տղա կեր էդ ճան խաղողների մեջ։ Են քյաչալ տղեն ասեց, բիչ, բջի տղա, իմ ճաները ընչի վերցրիր թալգետին։ Բարակ Շախ ճաները թալեց, լալել են գնաց, մորը ասավ, նանե, իմ խերը որնա, ընչի խամար որդի, էսօր են քյաչալ տղեն ընծի բիչ, բջի տղա ասաց, ես էլ միտք անում եմ, ես բիչ եմ, որ ընծի բիչ ասում են։ Չէ, որդի, դու Սևսարի թագավորի տղեն ես, քու խեր թագավորը։ Նանե, որը դենցա, ես կեթամ կխասնեմ իմ խոր։ Բարակ Շախը լավ, ձին քաշեց, խեցավ։ Մերը լացեց, ասաց, որդի, դու դոր ես էթեմ։ Պտի էթամ Սևսարը, խասնեմ իմ խորը։ Մերը տեսավ, որ օղորդ տղեն էթմա։ Բերեց բասպանդը, որ խերը տվեր էր, կապեց տղի աջ թևի վրեն։ Տղեն էլ մորը ձեռը պաչեց։ Մերն էլ ասաց, գնա, աստված քու բանը հաջողա։ Բարակ Շախ գնաց, օրերից մեկ օր գնաց, խասավ իր խորը։ Խերը կանչեց իրան, երեսը խարցրեց։ Դու որ տուց ես, ես Սևսարա թագավորի տղեն Բարակ Շախն եմ։ Երևը մա դու իմ տղեն ես, որ դու իմ տղեն ես, ընձնից քու կուշտ նշան պտի ելի։ Բացեց թևը, նշան ստվեց խորը բասպանդը։ Խերը տեսնելուն պես իմցավ, որ իրա տղեն էր, սիրեց, ընդու խամար 12 նոքար բռնեց, պախեց իրա մոտ։ Թագավորը խալիվորցեր էր, օրերուց մեկը կանչեց Բարակ Շախին, ասավ. Որդի, ես խալիվորցեր եմ, ըստուց դեն դու իմ տեղ թագավոր եղի, Սևսարը լավ պախի, ամեն գախ ենտեղ գնա, ավ ու ղուշ։ Ես որ մեռա, Սևսարի գլող խոր ենցի։ Բարակ Շախը հմնոր էթը մեր Սևսարը։ 2-3 10 տարի է լավ, ընկիսարից չեր կտրեր, հա էթմ ու գալը մեր։ Թագավորը մեսարի թմավ, որ խիվանդ էր Բարակ Շախ մետարի Սևսար ավ ու ղուշ չգնաց, մնաց խոր կուշտ, իրա խեր կպախեր։ Թագավոր որ մեռավ, Բարակ Շախ էլի գնաց Սևսար, իրա նոքարներն էլ իրա խետ։ Դու մի ասի, Բարակ Շախ, որ մետարի Սևսարը չեր գացեր, լեք թեմուր եկեր, տրապ տերեր էդ սարը։ Բարակ Շախ իրան օքարների խետ շատ ման եկավ, մեջե իրան բրաստ եկավ, նոքարների խետ փաթեցին էդ ջեյրանին։ Բարակ Շախ ասաց, նոքարներ, էդ ջեյրան վիր առաջից փախնի, էնի մինակ պտի բռնի։ Ջեյրաններ, եկավ Բարակ Շախի առաջից փախավ։ Բարակ Շախ ընկավ ջեյրանի ետև ու գնաց։ Հա,
էստեղ, հա էնտեղ բռնեմ, ասաց ու շատ հեռուն հասավ զանեց։ Բարակ շախի 12 նոքարները մացին էնտեղ կայնուկ։ Լենգթեմուր իրա մարդերով ըռաստ եկավ բարակ շախի նոքարներին։ Թուրը քաշեց, ընկավ մեջները, 12-ին էլ սպանեց։ Բարակ շախ ջեյրանը բռնեց, դարձավ, եկավ նոքարների կուշտ։ Օ, ինչ տեսնա, 12-ին էլ սպանածա։ Ջանդակները շրջեց Էսյանը, Էնյանը, տեսավ, որ մեկը տակը մացերա։ Ընդուց ձենա ըլնեմ, դուս խանեց խարցրեց։ Ձեզի որնա էս խալին, էս գերեսենց սպան է։ Չեմ գիտա, իտաձիանը իզը որ գութանի պես էկեր, գետինը վարերա, էդ ձիան տերը մեզի սրմալ արած, ասաց ու էնել մեռավ։ Բարակ շախ շատ նեղացավ, բռնեց ձիան իզը, գնաց գլխվրավ սև սարի կողնի վեր, ռաստ եկավ մի քոշք ու սարի, գնաց դուրը կայնավ, ձիուց իջավ, կապեց, մտավ ներս։ Տեսավ, որ Լեգթեմուր իրա գլոխ դրերա, իրա կնկաչ հոգերի վրեն քներա։ Թուրը քաշեց բարակ շախ, ասաց, էդ համնդու վիզը կտրեմ, ասաց իրա, էդի քնուկա, աստված ғապուլ չանի, էլնի են գախմարտի մարտանա կզան է մնդու։ Բարակ շախ ուզեց, որ նստեր, Լենգթեմուրի աղջիկ ընդեն էր։ Տեսավ, որ տղեն նստմա, հելավ քեչեմ բերեց, էկցեց, բարձնել դրեց, բարակ շախ նստավ ու ննջաց, քնավ։ Լենգթեմուրի կինը Լեգթեմուրին իմցրեց, Լեգթեմուր թուրը քաշեց, որ øդուվիզը կտրա։ Աղջիկը էլավ կայնավ, իրա խոր յախից բռնեց, զարպին թալեց, որ գնաց ընկավ պատի վրեն։ Պատն էլ քանդեց, ընկավ դուս։ Նամարտի տղա, նամարտ, ասաց իր աղջիկը, էնի դռնից եկավ քեզի քնուկ տեղ չզանեց, դու իմալ ես ընդուն զանեմ, Yavaş enel kupes kni, helni, helek dură, dundu arună xăma, enel cu arună tox xăma. Բարակշախ քնից հիմցավ, էլան դուրը մտան մեյտան, ասաց Լեգթեմուր, բարակշախ դու իմ վրեն ես եկեր, դու պարկի ես քեզի 3 կյուր զանեմ, պարկավ բարակշախ, Լեգթեմուր գնաց եկավ 3 կյուր զանեց, Աստծու խրամանքով մեկն էլ ընդու չառավ, ասաց բարակշախ, նոպատ քոնա Լեգթեմուր, արի պարկի, պարկավ Լեգթեմուր, Բարակշախ ասաց, ես ընձի կյուրզ չունեմ, 3 թուր կզանամ քեզի, էս դեն, են դեն դարձավ, եկավ որ զաներ, Լեգթեմուրի կնիկ եկավ առեջ, ասաց, էս մեկ թուրը պախշա իմ խացին, էս մեկ թուրը պախշեցի քու խացին, ասաց Բարակշախ, էլի Բարակշախ դարձավ եկավ, որ մե թուր էլ զաներ, աղջիկը եկավ առեջ, ասաց, Բարակշախ, Էդ մեկ թուրն էլ պախշանցի իմ խեժնա, մնաց մե թուր, ասաց Բարակշախ, էս մեկ թուրը աստծուց մարտի գա հնար չկա, կզանեմ, իսկ իլաչ չկա, որ պտի զանեմ, Լեգթեմուրն էլ իմցա, որ էդ մե թրին չդիմանա, մեկ էլ աղաչեց, որ շատ աղաչեց, խնդրեց, Բարակշախ ասաց, ավալ հորդում կեր, հելավ հորդում կերավ, ասաց, Խացը գինին տեր կենթանին, ես քեզի պստի աղբեր, դու էլ ընծի ջոչ աղբեր, իմ աղջիկն էլ ես հոժար կամոք տվի քեզ, 3 խետ հորդում կերավ, որ 3 խետ հորդում կերավ, Լեգթեմուր իր աղջիկը քոշկ ու սարի բանլիսներն էլ տվեց Բարակշախին, օթախներն էլ նշանց տվեց, եկավ մի օթախի էլ ռաստ եկան, ասաց Բարակշախ, ընդու բանլիսն էլ տու, Աստված վկա, որս ու մեջ զատ չկա, ասաց, Լեգթեմուր, ասաց Բարակշախ, արունը քեզի կապեր, հա սպանեցի քեզի, ասու բան լիսնել տու, վախեցավ Լեգթեմուր, խանեց, տվեց, մտան մեջը, տեսան, որ օղորդ զատ չկեր, հմա մե դապաղա թղթին վրեն 2 շքիլք կեր,
Տեսնելուն պես բարակ շախի խելքը գնաց ընկավ։ Թուրը քաշեց Լեգթեմուր, որ վիզը կտրա։ Աղջիկը ասաց իր խորը. «Տե մկա իմ մարդը չէր, չկաներ սպաներ։ Մկա իմ մարդն ա, դու կան ասը դու սպանե, հա վիզդ կքաշեմ»։ Աղջի էդի որ հիմցավ էդ աղջիկները կուզա, ես ուստ տամ։ Բարակ շախը հիմցավ ասաց. «Լեգթեմուր, չեմ գիտեմ այդ աղջիկները քեզնից կուզեմ, բերիր, չբերիր վիզդ կզանեմ»։ Հորդում կերավ Լեգթեմուր ասաց. «Բարակ շախ, աստված վկա, այդ աղջիկները 7 տարի ինձի ջրակ կալեն շինել, ինձի գլխի վեր կապը մին սանը, ճրակ դնմին ոտներիս վրեն, տակը կարանմին»։ Բարակ շախը ասաց. «Մի վախենա, ես էլ քու խետը կգամ»։ Ձիանքը քաշեցին, խեցան, գնացին մեշի ափը։ Այդ մեշի ափը աղջիկները մեյտան ունեն, ընդոնց մեյտանը ընտի էր։ Բարակ շախ ասաց. «Լեգթեմուր, ըդոնց սովորութեն իմալա, արև մտավ պտի կրակ անես, որ սապախտան գան ընդոն կռիվ»։ Բարակ շախ ինք մեշի մեջ գնաց ուրիշ տեղ։ Լեգթեմուր բոլ ցախ ժողվեց, կոլոնեց, կպցրեց։ Աղջիկները էլան իրանց օթախի տանիքը, տեսան, որ մեյտան կրակ են արեր, ճանչցան, որ Լեգթեմուրի կրակն ա։ Առավոտուն էլան գնացին Լեգթեմուրի տեղ։ Ալպե վեր դրին, առան Լեգթեմուրին, տարան իրանց տունը, գլող դրին գետինը, ոտներ էլվցրին, փաթեցին սանը, ճրակ դրին կրնկների վրեն, ձեթ եկավ դուքթի ծերից կաթած։ Բարակ շախը եկավ մտավ մեյտան, ջոջ աղջիկը պստկին, ասաց. «Էլ իր տանիսը, տես մեր մեյտանը կռիվանող չկա»։ Էլավ տանիս, իշկեց, որ մեր լավ կրակ անող եկեր կրակ արե։ Գնաց ասաց. «Քուրիկ, ես ես կրակ անողից շատ եմ վախենում»։ «Հնչի վախեմ ես քուրիկ, կուզես դուն էլի տես»։ Երկսով էլ էլան տեսան, երկսով էլ վախեցան, ասեցին. «Էս կրակ անողին մեզի խաթա կգա»։ Առավոտուն լուսը բացվավ։ Աղջիկները սովրեր են։ Երկսով էլ էլան քացին կռիվ ու բարակ շախին էլ Լեգթեմուրի պես վերցնեն բերեն։ Շատ կռիվ երեցին, երկսով էլ չկարծան։ Բարակ շախ մեկ ձեռ թալեց, մեկ աղջկա ծամերը բռնեց, մեկ ձեռն էլ թալեց, մեկ էլի ծամերը բռնեց, քաշեց։ Աղջիկները հորդում կերան, թե ով որ մեզի հաղթա, ընդու պտի առնենք, մկա դու հաղթեցիր, մենք երկսով էլ քոնն ենք։ Բարակ շախ ծամերը թողեց, գնացին աղջիկների տունը, տեսան, որ ձեթ եկեր Լեգթեմուրի քթից կկաթա։ Ասաց բարակ շախ. Լեգթեմուր, իմ ալեղերիս, Լեգթեմուր։ Թուրը քաշեց, դու շտներ կտրեց, բրծծրեց, ասաց. Լեգթեմուր, գնա քու երեսը լվա։ Գնաց, լված, եկավ նստավ։ Դարի, ասաց բարակ շախ, էս աղջիկները կիսա, մեկը քեզի, մեկն էլ ընձի։ Պստիկը շատ սիրուն էր։ Լեգթեմուր ասաց իրան. թե նի առնեմ, արի տես բարակ շախ ընձի սպանա, թե ասեմ ջոչն ընձի, ջոչը պստիկից գեշա, ասաց. Բարակ շախ, ես ջոչը ընձի, պստիկը քեզի։ Բարակ շախ ասաց. որդ մալա, արի ես երկու քուրը, որ առանք ընձի աղջիկ ելավ քեզի տղա, ես տամ քու տղին, քեզնից աղջիկ ելավ ընձի տղա, դու տաս իմ տղին։ Էդմալ բեշի քյարթմա արեցին, վերցրին, գացին։ Տարին թմավ, Լեգթեմուրին աղջիկն ելավ, անունը դրին Բահր։ Բարակ շախին տղա ելավ, անունը դրին Շիրին շախ։ Լեգթեմուր Բահրի ղոնտախ առավ, գնաց ծովի ափը, կայնավ, ասաց ծովին. Բահրը տար իմ զահրը, բարակ շախ ընձի հաղթեց, էսի մեկ դարդ, իմ աղջիկ առավ էսի երկու դարդ, աղջիկների սիրունը առավ էսի 3 դարդ, իմ աղջիկն էլ տվեց իրա տղին էսի 4 դարդ, Բահրը թալենք, թող զահրը տանի։ Բահրը թալեց, զահրը տարավ քաջանց երկիրը։ Մնաց Շիրին շախ, որ օր բզոր ջոջցավ, էլավ 15 տարեկան տղա։ Մեօր մերը ասաց. Շիրին շախ ջան, դու հնչի չես էթն Բահրը բերի։ Նան է որտեղն ա, ասաց Շիրին շախ, տե քաջանց երկիրն ա։ Շիրին շախ ելավ, Ղալխանը ձեռը առավ,
թուրը մեջքը կախեց, խեցավ ձին ու գնաց։ Շատ ու քիչ Աստված գիտա, գնաց ընկավ մի երկիր։ Տեսավ, որ երկու դև կռվում են, մեկը սիպտակ, են մեկ էլը սև։ Սևը, որ զանը մեր սիպտկի, սիպտկը ըլմեր մեմազի բարա ու չեր կոտրվում։ Սիպտակը, որ զանը մեր սևի ըսկի չեր երևն վրեն։ Շիրին շախ ասաց, Աստված վկա, ես է սևին մե թուր պտի զանեմ, ինքու ուր թալա։ Թռավ, սև դևին մե թուր զանեց։ Դևն էլ ավերկու կտոր, մեկ բան ցրցավ վերև, մեկ գնաց ցածր։ Սիպտակ դևը շիրին շախի թևից բռնեց, թալեց են դեն։ Դևի են վերևի կտորը եկավ, զարկեց են մեկ էլ կտորին։ Շիրին շախ ասաց սիպտակ դևին, ես քեզի լավութ են արեցի, դու իմ թևիցս բռնեցիր, թալեցիր։ Ղուրպան քեզի, ասաց սիպտակ դևը, ես քեզի լավութ ունեմ արել, են վերևի կտորը սեհրբազ էր, քեզի կզաներ, կսպաներ։ Դու ինչ ես գինում, ես շիրին շախն եմ։ Ես գինում եմ դու էթը մեզ բահրի ետև։ Ես էլ քաջանց թակավորի գզիժն եմ, քու լավութունին չեմ կորցու, քու բահրն էլ իմ քուրնա, կտանեմ իմ քուր կտամ քեզի։ Սիպտակ դևը ընկավ առաջ, առավ շիրին շախ, գնաց։ Քաջանց երկիրը ընկան, իրիկնեց, որ քաղաքը, որ իջնմին, սիպտակ դևը աներև ու թալեմ, առավոտուն գալեմ առնեմ էթը մեն շիրին շախի։ Գացին մե շահար երաստ եկան։ Էդ շահարի մեջ մե մարդ կեր, անունը քաջվարդան էր։ Էդի հմալ քաջ էր, որ մարդ չեր կանեմ հաղթի։ Վախենը մին իրանից դու խամար արեր էին, իրանց քաղքին նախրջի։ Դու հախնել հիրկնե հիրիկուն, որ տավարը, որ աչքը կտրեր, 4 ոտքը կկապեր, կգցեր փետի գլոխ, կդներ թևի վրեն, կբերեր, հիրիկնե հիրիկուն կուտեր։ Շիրին շախին ղոնախ տվին էս քաջ վարդանի տունը, որ ուտա ընդու։ Շիրին շախ տեսավ քաջ վարդանի կնիկ շատ սիրունը։ Կնիկ ասաց ուրին, հիրկուն կգա քաջ վարդանես խողացնին կսպանի։ Փաթթեց խսիլ, դրեց դռան ետև։ Հիրիկուն տեսավ, որ քաջ վարդան մեկ շեք կրտնի, 4 ոտք կապեր, թալերա մե փետի գլոխ։ Դրեր թևի վրեն ու կրկռալով կոտշներ, պատեր ու դռներ սրբելով եկավ, որ գոմշին տվեց գետին, փորը ճղվավ, պլոճիկներ թռավ, գնաց ընկավ դռան ետև։ Քաջ վարդան զորեց իրակնգան ասաց, էլի թունդիր վառի։ Բերեց ջոջ ղազան դրեց թունդրա վրեն, ճխտեց, շեք կռնտի վիզը կոտրեց, ծալեց, չոք դրեց գոմշի փորի վրեն, ճղրտեց, դրեց ղազնի մեջ։ Ղազան սկսեց էփիլը։ Քաջ վարդան գախ քաշմ մեկ ճուրը ուտում էր, գախ թևը, գախ քաշմ կոծշները խանում էր։ Մե սեհրբազ պարավ կերետ քաղքին մեջ ասաց. Էդ համ տենամ քաջ վարդան շիրին շախին էլ կերերա, թե մնամա։ Եկավ տեսավ, որ մնամա, ասաց. Քաջ վարդան, շիրին շախը իդա դռան ետև խսիլը մեջ դրուկա է։ Շիրին շախ խսիլից ելավ դուս, խասավ քաջ վարդանին։ Քաջ վարդան տեսավ, որ էսի խողացինա, ինքն էլ խասավ ընում։ Շիրին շախ քաջ վարդանին վերցրեց, զանեց գետին։ Ձեռը էց գետսունը բարձրեց ու քաջ վարդանի քյանքյուլը դրեց սանտակը։ Շիրին շախ ասաց քաջ վարդանի կնկան. Անոթի եմ, խաց բերուտեմ։ Խացն առավ, եկավ նստավ կերավ։ Տեղեկցեցին ու քնան։ Լուսը բացվավ։ Շիրին շախ ելավ, ընկավ ճամբախ, գնաց։ Սիպտակ դևը եկավ շիրին շախի առաջ ասաց. Իմ ալ պրծար եկար քաջ վարդանի ձեռիցը, պրծա, էսօրար եթանք քո բահրի կուշտ, ասաց դևը։ Առավ գնաց իրանց տուն։ Սիպտակ դևի քրոջ անունն էլ բահր էր։ Դևը ասաց. Շիրին շախ, էդ բահրն էդ էլ դու։ Շիրին շախի շկեց, որ էդ աղջիկ մեկ ապրոշին մեկնա։ Թե որ էսիա, ասաց, մե բան չէ։ Առավտուն ելավ, իր ձինը քաշեց, բերեց դուռը կապեց։ Եկավ, որ թամքն էլ տաներ, եկավ տեսավ, որ էդ ապրոշ աղջիկ ձինը գողացերա։
Գնաց, ձին գտավ բերավ, տեսավ, որ թամքը գողացել է։ Շիրին շախ տեսավ, որ չելնի ձին քաշեց ներս, թամքը գտավ, զարկեց ձիու վրա, Ղոլանը ամրեցրեց, եկավ շեմի վրեն կայնավ, ձին թամքով չնցնիր, ձեռ տվեց, շեմ ու շեմ կալ վերցրեց, առավ էլավ դուս։ Սիպտակ դևը եկավ առեչը, աղջիկա ասաց աղբոր, իմ մոր ծծիկաթը քեզի խարա մլի, թե որ իրեք խետ իրան բերնովը իր մերնելը ուզել չտած շիրին շախին։ Ընկան չամբախ, գնացին մեծով եղրաստեկան։ Գնացին ծովի ափը, գզիր բերեց իրան ձիան 4 ոտն էլ դեղեց, շիրին շախի ձիան 3 ոտը դեղեց։ Ձիանք տվին ծովի մեջն ու գացին։ Շիրին շախի ձիան 1 ոտքը դեղուկ չէր, խթթվում էր ծովի մեջ ու թոփլը։ Տղենեն դարձիան վրեն տրորվավ, մեխատիրան մեռնելը ուզեց։ Էլի ձին խրթվելով, թոփլելով տրորեց իրան, դարձավ տեսավ, որ թուրը ընկեր ավզիցը։ Մեկ խետ էլ էստեղ իրան մեռնելը ուզեց, ասաց Աստված, խոքիս առնեիր թուրը չընկներ ծովի մեջ, ես ես թրով բահրը պտի խանի քաջանց տնեն։ Մեկ խետ էլ իրան մեռնելը ուզեց, երբ ծովիցը էլավ, ձին ընկավ, սատկավ, ասաց Աստված խոքիս առնեիր ձիզ չսատկեր, ես ես ձիով պտի բահրը խանի քաջանց տնից։ Կատարվավ սիպտակ դևիքը, որ ուզածը։ Շիրին շախ նստավ ձիան կողքի խետ լալը մեր, տեսավ, որ են ծակից 2 մուկ եկան։ Ձիան ականջ կծմին, ինք փետ վերցրեց, զարկեց։ Մեկ մուկը սատկավ, են մեկ էլ մուկը գնաց, ընդոց մե ընդեն ծաղիկ կեր, ջուր կեր, ծաղիկը քաղեց բերեց, թաթխեց աղբրի ջրի մեջ, բերեց տվեց մկան քթին։ Սատկած մուկը սախցավ, էլավ մտավ ծակը։ Էլավ, ինքն էլ են ծաղկից քաղեց, բերեց, թաթխեց են ջրին մեջ, տվեց ձիան քթին, ձին էլավ սախցավ։ Ետ դարձավ իշկեց, որ ձուկը թուրը բերանը առեր, բերերա ափը։ Թուրը զանեց տեղը, մեխետ էլ տեսավ, որ քաջանց գզիրը են յանից եկավ, ասաց հողացին, ըստուց դեն էլընձի բան չունեմ։ Քաջանց երկիրա, սեհրբազ աշխարհքա, դու գնա, ապա ես իմ ալանեմ։ Քաջանց թակավորին ուխտադրութեն ունեն, էդ սիպտակ սարի վրեն մեծ ծառ կա, են ծառից խրատար։ Շիրին շախելով գնաց ծառի կուշտը, գլոխ տվեց ծառին, ասաց. Ծառ կանաչես, ընձիմե բարի խրատ ասես, էդ համբահրին խասնեմ, քաջանց տնից բերեմ։ Ծառ ասեց. այ խողացին, կեթասկայնիս փքաբետման կամրջին, խամբարցման 2 շաբթին կտեսնես քո բահրին։ Շիրին շախ խամբարցման գիշերը գնաց, պարկավ, փրերատման կամուրջի վրեն, բահրը եկավ, 40 ղարավաշ քաջանց աղջիկների ծխետը։ Քաջանց աղջիկները եկան, տեսան, որ շիրին շախը ստեղնա, ընցնողը թմրութ են թափեց վրեն, մնաց քնուկ։ Բահրն եկավ տեսավ, քնուկա, կզավ, երեսները պաչեց, չիմցավ, ականջին բորած չիմցավ, տեսավ, որ օգուտ չունի չիմնում, 3 ճան եկցեց ջեբ, թողեց գնաց։ Քաջանց աղջիկների խետ գնացին ծաղիկ լեռը, ծաղիկ քաղեցին, դարձան տեսան, որ էլի քնուկա։ Շիրին շախ զարթեց, որ աղջիկները ծաղիկ սարից եկեր բռնցել են, ձեռ տվեց ջեբ, որ 3 ճան կա ջեբ, իմցավ, թե ինչ բախսա։ 3 խետ քաջանց աղջիկների խետ ընցավ բահրը փրեբատմանի կարմունջից, 3 խետ էլ թմրութ են թափեցին վրեն։ Բահրը ինչ արեց, չկարած զարթնացնել, ճան թալեց ջեբ, ընցավ խամբարցման գիշերը։ Են հետի գախին ասաց, բահրը ընձի չժու տեր դրեր, ճան թալերա ջեպս, իմ բան ցնցավ, ես 3 տարիա չեմ կարım իմ բահրը տենամ, էդ համ թխ իմ ծառը, տենամ ինչ բարի խրատ կտա։ Շիրին շախ վիզը օլրած, գնաց թխ են ծառը։ Ծառ կանաչես, ընձիմի բարի խրատ ասես, էդ համի բահրին խասնեմ, քաջանց տնից խանեմ բերեմ,
Խողացին, ասաց ծառը, գիր գինաս։ Իմ ալ չգինամ, գինամ, ասաց Շիրինշահ։ Այդ ծաղկներից ու խոտերից քաղա դաստա կապա իմ կուշտ բեր։ Շիրինշահ ման եկավ, ինչքան ծաղիկ ու խոտ կեր, թաղեց, քաղեց, կապեց, բերեց, կոլոնեց ծառի քոքը։ Ծառն ընդու ասաց. «Դե քո ղալամ քո ձեռար, ես էլ ծաղկների խոտերի անունը ասեմ, դուն էլ գրա, որը լես հեքիմ։ Բալքի հեքիմ ութենով բահրը քաջանց տնից խանես»։ Գրեց, իմցավ ծաղկները, խոտերը վերցրեց։ Ծառը Շիրինշահի անունը փոխեց, ոչինչ դրեց։ Ասաց. «Ոչինչ, կեթաս քաջանց թագավորի ու ընդու մարդիկների դուրը, էնտեղ սեհրա, ինչ տենաս բարև պտի տաս, ինչ բանի ըռաստի գաս, առանց բարև տալու չնցնես, որ ընցար քու բան գեշ կելնի։ Փետ, ցախ, ավել, շուն, լակաման, մարդ, ճիժ, կնիկ, բարև տու, ընցի, որ չվնասվես»։ Շիրինշահ ելավ, գնաց քաջանց քաղքին մեջ, ինչ խիվանդ մարդ իրան ուտվավ, սաղցրեց, քոր, թոփալ, խուլ, յարալի, գոթեց ու քրմեն էլ սաղցրեց։ Քաջանց թագավորի տղա Սև Դուլդուլը 15 տարի գոթեցեր էր։ Իրա խոր ասաց. «Հեքիմա եկեր, կանչա թողնձի սաղցնի»։ Թագավորը բերեց հեքիմ ոչնչին, ասաց. «Իմ տղեն կարաս սաղցնես, այ խողացին, որ քո լիզուն ինչ պտտա, են էլ կտամ»։ Թագավոր ապրած, որ հմտալա, ես կսաղցնեմ։ Քաջանց թագավոր ոչինչ հեքիմին առավ, գնաց իր տղի կուշտը։ Ոչինչն էր դեղ տվեց, Սև Դուլդուլը 3 օրում սաղցրեց, ելավ վեր։ Սև Դուլդուլ ասաց. «Էս 15 տարի հոլ չեմ խաղցի, հոլ տվեք խաղամ»։ Սև Դուլդուլ գնաց տղեկների հետ հոլ կխաղեր։ Թագավորը ասաց ոչնչին. «Խողացին դուզա, կտասնձի բոզձին աթակին, թուրն կեցակին»։ Թագավորը ասաց. «Այ քեզի էդ որն որ սովորեցրեց, բերանը չորներ, Սև Դուլդուլ մեռներ, դու բոզձին չուզեր, համա իլղարեմ արե, դոնմանամ»։ Տվեց թուրն ու ձին։ Թագավորը գնաց Սև Դուլդուլի կուշտ թամաշա անելու։ Ոչինչ խեցավ բոզձին աթակին, կապեց թուր կեցակին, առավ բահրը իրան թարկ ու փախցրեց։ Հեքիմ ոչինչ երբ նոր եկեր էր թագավորի դուռը, աչքը առել չէր շան լակամանին, բարև չր տվեր։ Շան լակամանը տպվավ գետին, էլավերկինք, կանչեց ասաց. «Սև Դուլդուլ, բահրը տարան քաջանց տնից»։ Որը տարավ, ոչինչը տարավ, ոչինչ, հոլը դրեք ես զանեմ։ Շան լակաման էլի տպվավ գետին, բանցրցավ երկինք ու ձեն տվեց. «Սև Դուլդուլ, Սև Դուլդուլ», բահրը տարան քաջանց տնից։ Որը տարավ, ոչինչ, հոլը դրեք ես զանեմ։ Շան լակամանը էլի տպվավ գետին, բանցրցավ երկինք, կանչեց. «Սև Դուլդուլ, Սև Դուլդուլ, Սև Դուլդուլ, տարան, տարան բահրը քաջանց տնից»։ Որը, հեքիմ ոչինչ։ Խետ գախուն, որ ասաց հեքիմ ոչինչ։ Սև Դուլդուլ հոլը թողեց, եկավ մտավ թավլեն, ձին քաշեց դուս, խեցավ, ընկավ Շիրինշահին, ալբեալ բռնեց իր խողի մեջը։ Քաջանց գզիր եկավ, առեց Շիրինշահին, ասաց. «Տուր աղջիկ խորը պախ, դարձի քո դուշմնի վրեն»։ Չէ, ասաց, խարիր աղջիկ խեր կտա մարդի, քուր տուր աղբոր պախ, դարձի քո դուշմնի վրեն։ Չէ, ասաց, խարիր քուր աղբեր կուտա մարդի, սանամերը տուրքավորին պախ, դարձի քո դոշմնի վրեն կռիվ։ Էս սհաթը տվեց, դարձավ Սև Դուլդուլի վրեն, որ կռվի։ Էն զան է ծսու, էս զան է ծնում, ընենց որ սար ու ձորը դոնց առաջները դողը մեր։ Սև Դուլդուլ ասաց. «Շիրին ջան, ինչի իրար ու սպանինք, էթանք աղջկա կուշտ, վիր օր ուզմա էնի թող առնի»։ Գնացին աղջկա կուշտ, խարցրին։ Աղջիկը ասաց. «Սև Դուլդուլ, քեզի տենեմ եմ աչքերս ակորնեմ, Շիրինշահին էլ որ տենեմ եմ թևերս աթուլնեմ»։ Էս որ լսեցին, ասեցին. «Կռիվնիս հո կռիվա»։ Երկուսը հատ կռվան, իրանց թևերը թուլցավ։
էլի եկան աղջկա կուշտ, էլի հարցրին, էլի աղջիկա ասաց, սև դուլտուլ, քեզի տենեմ եմ աչքերս ակորնեմ, շիրին շախին տենեմ եմ թևերս աթուլնեմ։ Էլի դարձան իրարու վրին կռիվ։ Չուրի կունզանեցին, զարկվան, իրար ջարդեցին, սաղ տեղ չմնաց իրանց վրեն։ Շիրին շախ ասաց, սև դուլտուլ, էլի էդ հանք աղջկա կուշտ։ Էլան գնացին աղջկա կուշտ խարցրին։ Աղջիկա ասեց, աստծու իզնով ես շիրին շախին բութենեմ, ընդու կխասնեմ։ Սև դուլտուլ լավ, աղջկա ճակատը պաչեց, ասաց, դու իմ ծնող քուրն ես ըստուց դեն։ Էլան շիրին շախին, բահրին խեցծրին ձիանքը, ընկան ճանրախ տարան, խասցրին սև սարը իրան տունը։ Խարսնիկ արեցին, սև դուլտուլ էլավ խարսնախբեր, սիպտակ դևը էլավ քավոր, 7 օրը 7 գիշեր որ թմավ, քավորն ու խարսնախբերը խեցան ձիանքը, դարձան քաջանց երկիր։ Էնոնք խասան իրանց մուրազին, դուք էլ խասնիք ձեր մուրազին։